մերուզատը ոչ թե մինոր համաճիկային դատական համակարգ ունենալն է, այլ իրապես անկախ, իրապես օբյեկտիվ, իրապես իրավունքի գերակայության վրա հիմնված դատական համակարգ, որը համապատասխանում է քաղաքակիրթ աշխարհի առաջատար չափանիշներին։ 2019 թվականի մայիսի 20-ին Նիկոլ Փաշինյանը կառավարությունում հավաքեց գրեթե բոլոր գերատեսչությունների առաջին դեմքերին եւ հայտարարեց հայկական հեղափոխության երկրորդ ամենակարևոր փուլի մեկնարկի մասին։ Այն ենթադրում էր արտարադատության ոլորտում շրջադարձային փոփոխություններ, Փաշինյանն ակնկալում էր համաժողովրդական աջակցություն։ Հայաստանում գործող բոլոր դատավորները առանց բացառության պետք է ենթարկվեն, այսպես ասած, վեթինգի։ Այսինքն, հանրությունը պետք է ամբողջական տեղեկատվություն ունենա դատավորի ունեցած քաղաքական կապերի ու ծագումնաբանության, գույքային վիճակի, դատավորի կարգավիճակում եւ նախորդ շրջանում ծավալած գործունեության անհատական եւ պրոֆեսիոնալ հատկանիշների մասին։ Նիկոլ Փաշինյանի այս կոչից հետո հարյուրավոր քաղաքացիներ շրջափակեցին դատարանների մուտքերն ու ելքերը։ Ինչ փոխվեց արդարադատության ոլորտում Փաշինյանի այս խոստումներից հետո։ Որոշ ժամանակ անց Հայաստանյան իրավապաշտպան կառույցներն ու միջազգային հեղինակավոր կազմակերպությունները, այդ թվում Միացյալ Նահանգների պետքարտուղարությունն արձանագրեցին, որ Հայաստանում դատական համակարգն անկախ եւ անկողմնակալ չէ։ Հանրության վստահությունը դատավորների նկատմամբ շարունակում է նվազել։ Արդարադատության ոլորտում մնացել են մեծ թվով պաշտոնյաներ, որոնք ծառայել են նախկին իշխանություններին եւ կայացրել նրանց համար բացառապես բարենպաստ վճիռներ։ Եթե անընդհատ բոլորը խոսում են այն մասին, որ երկրում արդարադատությունը կաղում է, որ վերջին երկու տարվա ընթացքում մենք մեր առջև դրված այդ բոլոր խոստումները եւ խնդիրները չենք կարողացել իրականացնել, ապա բնականաբար դրա համար պիտի պահանջենք պատասխանատու։ Ով է պատասխանատու արդարադատության ոլորտի չիրականացված բարեփոխումների համար? Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունում կարծում են ոլորտը համակարգող նախարարը, իսկ այսօր նախարարի պաշտոնից ազատված Գրիգոր Մինասյանը կարծում է, գերատեսչության անելիքը միայն քաղաքականություն մշակելն է, մնացածը իրավապահ կառույցների տիրույթում է։ Նիկոլ Փաշինյանի իշխանության 6 տարիներին արդարադատության արդեն 5-րդ նախարարն է փոխվում։ Հեղափոխությունից հետո այդ պաշտոնին նշանակվեց Հանրապետություն կուսակցությունից Արտակ Զեյնալյանը և պաշտոնավարեց 1 տարի, մինչև 2019 թվականի հունիսի 12-ը։ Զեյնալյանին փոխարինեց 28-ամյա Ռուստամ Բադասյանը, որը մինչ հեղափոխությունն աշխատում էր Կոնցերն Դիալոգ փաստաբանական գրասենյակում։ Ի դեպ, հենց այս գրասենյակի փաստաբաններն էին զբաղվում Ռոբերտ Քոչարյանի պաշտպանությամբ։ Բադասյանը պաշտոնավարեց մինչև 2021 թվականի օգոստոսը, այդ ժամանակահատվածից մինչև 2022 թվականի հոկտեմբեր արդարադատության ոլորտը համակարգեց ներկայում բարձրագույն դատական խորհրդի նախագահ Կարեն Անդրեասյանը։ Նրան փոխարինեց Սերժ Սարգսյանի փեսա ծանր հանձագործությունների մեջ մեղադրվող Միքայել Մինասյանի եղբայրը Գրիգոր Մինասյանը։ ԿՊ-ում իշխանության գալուց միայն 6 տարի անց են գլխի ընկել, որ արդարադատության ոլորտի վերաբերյալ տրված խոստումները կյանքի չեն կոչվում։ Իշխանավորներն այս մասին բարձրաձայնում էին միայն արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանի հետ ունեցած տարաձայնությունների ֆոնին։ Ոնց են կանելու, որ վատ դատավորները գնան, որը մենք հասկանում ենք տենց վեթինգ անվան ներքո։ Սա անելու համար միանշանակ պետք են սահմանադրական փոփոխություններ, այսինքն առանց փոփոխելու սահմանադրությունը հնարավոր չի իրականացնել նման տեսակի վեթինգ, պայմանական անվանենք համատարած վեթինգ։ Իրավապաշտպան Նինա Կարապետյանցը, հիշեցնելով Փաշինյանի ու Բադասյանի այս երկխոսությունը, ԿՊԱԿ-աններին հարց է ուղում. Եթե իսկապես մեծ էր արտարադատության ոլորտի հիմնախնդիրները լուծելու ցանկությունը, ինչու գործնական քայլերի չդիմեցին։ Ոչ մեկի մոտ միտք չհավաքեց ստորահավաք սկսել ու օրինակ սահմանադրական փոփոխություններ սկսել, որպեսզի վարչապետի հանձնարարությունը ի կատարածվի, որպեսզի սահմանափակում չունենա նախարար Բադասյանը փոփոխություններ իրականացնելու համար։ Մինչ Փաշինյանը ժողովրդին խոստանում էր, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշումներով հաստատված քաղաքացիների իրավունքների կոպիտ խախտումներով դատավճիռների հեղինակ բոլոր դատավորները պետք է հրաժարական տան, հեռանան կամ հեռացվեն պաշտոններից, նրա թիմակիցները Երվանդ Խունդկայրյանին ընտրում մեն սահմանադրական դատարանի դատավոր։ Հիշեցնենք, 2009-ից 2020 թվականների ընթացքում Խունդկարյանի մասնակցությամբ քննված 13 դատական գործ բողոքարկվել է Միեդում։ Հայաստանի Հանրապետության դեմ կայացված վճիռների արդյունքում պետական բյուջեից վճարվել է 300 000 եվրո։
ոչ պատգամավորները ձայնի իրավունք ունեն կամ կարծիք հայտնելու իրավունք ունեն, այստեղ կարծիքը հայտնում մի հոգի, դա Նիկոլ Փաշինյանն է, ինչքան թույլատրել է, ինչքանի հնարավորություն տվել է, այդքան էլ պարոն Մինասյանն արել է։ Լրատվամիջոցները նախարարի մի քանի տեխնացուի անուն են շրջանառում, որոնց թվում են ՄԻՊ Անահիտ Մանասյանը, ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը, պատգամավորներ Արփի Դավոյանը, Արուսյակ Ջուլակյանը և Վլադիմիր Վարդանյանը, թե ով կփոխարինի Գրիգոր Մինասյանին, իշխանությունը դեռևս փակագծեր չի բացում։